Մայրաքաղաքում կանաչ տարածությունների հաշվին քիթ քթի կառուցված եւ կառուցվող բարձրահարկերի ու պատմական հուշարձանների ապամոնտաժման մասին հարցերն այսօր Երևանի նախկին գլխավոր ճարտարապետ ներկայիս քաղաքաշինության նախարար Նարեկ Սարգսյանին հիշեցրեցին Չերչիլի թևավոր խոսքերը։ Չերչիլը ասում էր, որ լրագրողներին ավելի հեշտ է լրացնել, քան բարիացնել։ Բոլոր ձեր ասածները իրականության հետ կապ չունեն։ Երբ լրագրողները Նարեկ Սարգսյանին հիշեցրեցին ապամոնտաժված աֆրիկյանների տան և Սևան հյուրանոցի մասին, քանդված երիտասարդական պալատի գերակա շահ համարված մի քանի փողոցների բնակիչների այսօր չլուծված բնակարանային խնդիրների, հին Երևանը քանդելու ու նոր տեղում կառուցելու նախագծի մասին ու ընդգծեցին, որ այդ ամենն արվել է հենց իր գլխավոր ճարտարապետ եղած ժամանակ, Սարգսյանն ասաց, լրագրողները խեղաթյուրում են իրականությունը։ Իրեն ուղված ճարտարապետների ու փորձագետների մեղադրանքները քաղաքաշինության նախարարը համարեց անհիմն սուտ։ Ռեյխի ներկայացուցիչներից մեկը ասում էր, որ հազար անգամ կրկնված սուտը հավասար է ճշմարտության։ Այն, ինչ որ տասնյակ տարիներ գրվել է, ասվել է եւ վերագրվել է ինձ, այդ ամենի մեջ ճշմարտությունը շատ քիչ է։ Մոռանաք, որ ես 7 տարի Երևանում գլխավոր ճարտարապետ չեմ եղել։ Հիմա դուք հնչեցնում եք մի բան, որին այս աուդիտորիայում ես չեմ կարող պատասխանել։ Լրագրողներից մեկը հետաքրքրվեց, եթե օտարերկրացին ցանկանա 2800-ամյա Երևանում տեսնել 100-ամյա որևէ շենք, ի՞նչ եք ցույց տալու։ Նարեկ Սարգսյանը ուղիղ պատասխան այդպես էլ չտվեց, ասաց՝ պետք չէ 2800 տարվա խնդիրներն իր ուսերին բարդել։ Գիտեք, Հայաստանի պատմության 2800 տարվա համար հույս ունեմ, որ տեղել պետք է ինձ շատ չմեղադրեք, էլի որովհետև ես իրապես չեմ մասնակցել ոչ ավարյալի ճակատան մարդին, ոչ Հայաստանի 18 թվականի Սարդարապատի կաման ճակատան մարդին, հավատացեք, փաստաթղթեր ունեմ։ Ճարտարապետության ազգային թանգարան ինստիտուտում, որտեղ նախարարն ամփոփում էր անցնող տարին, փակցված լուսանկարներից մեկն օրինակ բերելով հետաքրքրվեցինք, թե արդյոք աններդաշնակություն չի տեսնում հին Երևանյան ցածրահարկ շենքի անմիջապես հետևում վեր խոյացող ժամանակակից բարձրահարկի միջև, ասաց, որ դա խիստ մասնագիտական գնահատականի է արժանի։ Որպես մասնագետի գիտեմ, ես դեռնպահ կմնամ խիստ մասնագիտական խնդիրները ձեր հետ քննարկելուց։ Գլխավոր հատակը գծով հաջորդ տարի նախատեսվում է հրապարակում կառուցել 1000 մեքենայի համար նախատեսված Տորգետնյա Եռահարկ ավտոկայանատեղի, չնայած ճարտարապետների քննադատությանը Նարեկ Սարգսյանը վստահ է, որ սա հաջողված նախագիծ է։ Նա պաշտպանեց նաև քննադատության արժանացած Հյուսիսային Պողոտան։ Հյուսիսային Պողոտան մեր ամբողջ տարածաշրջանի ամենակարևոր քաղաքաշինական պրոյեկտն է։ Այն Պողոտայի տարածքը դուք նույնիսկ չեք հիշում ինչ վիճակում էր, դա մի հատ արևելյան հետնախոշելով տարածք էր և այդպես մնացել էր 70 տարի։ Մենք կառուցեցինք այն, ինչ որ կառուցեցինք, անձնական պատասխանատվությամբ հայտարարում, որ Հյուսիսային Պողոտայի սեսմիկայի հետ կապված բոլոր խոսակցությունները բացարձակապես անհիմն են։ Մինչ նախարարը թվարկում է ձեռքբերումները, հին ու նոր Երևանը լուսանկարներով արձանագրած Հայկ Բիանջյանը հիշեցնում է այն, ինչ անդառնալի կորցրեց Երևանը անցած տարիներին։ Կոնկրետ անձ չէ անձնավորի այդ ամեն ինչ, իհարկե գլխավոր մեղավորներից մեկն է ինքը, քանի որ երկար տարիներ եղել է Երևանի գլխավոր, Նարեկ Սարգսյանը գլխավոր ճարտարապետը։ Մենք այսօր չունենք Բաքշուկա, չունենք երիտասարդական պալատ, չունենք Սևան հյուրանոց, չունենք Բյուզանդի Արամի փողոցները, որը վերջի տարում ենք Լալայանց փողոց, շատ իսկսում ես ցուցակ կարող եմ բերել, որ և դրանից հետո հայտարել, որ Երևանը ոչինչ չի փոխվի, դեպի լավն է փոխվի պաստորեն, միգուցե որոշակի մարդիկ ուրիշ խողովակի միջով են այդ ամեն ինչը նայում, այսինքն նայում են 40 մետրեր վաճառելու և ինչ-որ բիզնես կենտրոններ ավելացնելու հաշվին, դրան միգուցե դրանով Երևանը առաջխաղացում ունի։